փոքրիկ հուշում, որ հասկանաք, թե այսօր ուր ենք գնալու։ Այսօր մենք գնում ենք Հայաստանի ամենամեծ 3-րդ քաղաքը։ Այո, մենք այսօր գնում ենք դեպի սքանչելի Վանաձոր։ Լավ է, ամեն ինչ լավ է։ Այո, ամեն ինչ լավ է։ Ինչպես տեսնում եք, այստեղ տարին 12 ամիս ամանոր է։ Լաչին կոչվում է նրա համար, որովհետև այս տարածքը նմանացրել են Լաչինի լեռնանցքին։ Այս երևի ուտելու ցեր են, նա։ Այսը կնայք հավին ներ, թե ուտելուն ներ։ Հավ։ Սկզբիտացին մարդու է, հետը պարզվեց հավի է, դրա համար ես թել ինչ է, որ չուտեմ։ Գեղամ։ Կները ոնց էին, 350։ 300, 350։ 100 դրամով կարտոֆիլ ունենք, կուզենք, լավ ես մեր շոգը տվեք։ Ինչ եք անթատ նայում, չմ պար այս պլեցից տան։ Վիվտաշի արկացները։ Ենպես որ գնամ վրանս դասավորեմ։ Շաբաթ 19:45-ին։ Եվ շարունակ եմ արկացները։ Երկրի եթերում։ Բարի գիշեր։